Fortuna Yeterum ir ashxatank te sharunakum modorak leratvakan e baretses. Եվ այսպես նախ լորում արձում տեղի ունեցած խոշոր և ողբերգական ավտովթարի մասին կա երկու զոհ և վիրավորներ, կարևոր մանրամասները Անահիտ Կարապետյանից։ Հնեզոր Երևան ավտոճանապարհի Սպիտակի վարչական տարածքում այսօր ժամը 7-ի սահմաններում Volkswagen Golf Magnish-ի ավտոմեքենայի վարորդը դեպի Երևան ընթանալիս դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի կոթի և մոտ 60 մետր գլխի վայր շրջվելով հայտնվել զորակում։ Մեքենայում եղել են 4 ուղևոր, վթարի հետևանքով 2 հոգի տեղում մահացել է, մյուս 2-ը ծայրահեղ ծանր վիճակով տեղափոխվել են Սպիտակի բժշկական կենտրոն։ Փրկարներն անգամ վիրավորներին դուրս բերելու համար օգտագործել են հատուկ տեխնիկա։ Հիվանդանոցից ստացված տեղեկության համաձայն ուղևորների վնասված ները բավականին լուրջ են եւ եթե ժամանակին վիրավորներին դուրս չբերեին մեքենայից ու օպերատիվորեն չտեղափոխային հիվանդանոց հնարավոր էր անդառնալին մահացածներին ու վիրավորներին ավտոմեքենայից դուրս է բերել Սպիտակի հրշեջ փրկարական ջոկատը ըստ շրջանառվող տեղեկությունների մահացածները զինվորականներ են ովքեր ծառայում են Հայաստանում տեղակայված ռուսական Ն ռազմաբազայում փաստի արդիվ քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242 հոդվացի 3-րդ մասի հատկանիշներով Անետ Կրապետյան Լորակ Սպիտակ Շարունակում ենք թողարկումը Ֆորտունայի եթերում Վանաձորը սրտում հերուստանախագիծը շարունակվում է այսօր Վանաձորը սրտում Սևոմ Հարցի պատասխանը ամփոփվում է մեկ ժխտական բառում՝ անկարելի է։ Վանաձորը արվեստագետների քաղաք է, Վանաձորը քաղաք է, որտեղ բազմաթիվ արժեքներ շարունակելով մեկը մյուսին ստեղծել են համայնապատկեր, որը իր արտացոլանքն է գտնում վանաձորցիների պարսայացքում։ Հայացք, որը քաղաքի պես թույլ է տալիս հիանալ իրենով, բայց եւ շատ արժեքներ խնամքով թաքցնում է, ասես վախենում է ավելին բացահայտելուց։ Եթե չի վախենում, ուրեմն փնտրում է սիրահարներ, համառներ, ովքեր կցանկանան տեսնել ավելին։ Հենց ավելին տեսնելու մղումն էլ բացահայտում է իսկական Վանաձորը, որը չսիրելն այո, անկարելի է։ Իսկ եթե ինչ-որ բան սիրում ենք, ուզում ենք միայնակ չլինել, վարակել մեր սիրով։ Ուզենայի, որ այդ քաղաքը բոլորը սիրեն։ Բոլորը ինչ որ կարողանան մի բանով ավելացնեն, չպակասացնեն, չվնասեն։ Ուզում եմ, որ բոլոր աշխատանք ունենան։ Ուզում եմ, որ տխուր մարդ չլինի։ Ու եթե ցանկանում ենք բացահայտել Վանաձորը, բացահայտում ենք, որ միամտության ետևում թաքնված է մաքրությունը, համեստության ետևում ուժը, անհատի ետևում համախոհների բանակը եւ այսպես շարունակ։ Վանաձորը կյանք է, որը լիարժեք ապրել եւ ապրում են այն սերունդները, ովքեր այդ կյանքի շարունակության ապահովման գործում ունեն իրենց ներդրումը։ Որտեւ առանց իմ քաղաքի, առանց իմ բնությանից երկրի, առանց իմ հարևանների, առանց իմ ընկերների, առանց այս միամիտ, չգիտեմ, այս ժողովրդի, ասում են կիլովականցիկ, լորեցիկ միամիտ են։ Շատ է, չէ, ասում են միամիտ, դա միամիտություն չի, դա մաքրություն է։ Օտար լինելը քշերքի մեկ, իսկ տերը լինելու հպարտությունը մյուս նժարին է։ Վանաձորցին գիտի, որ ուրիշ քաղաքի պալատը չի կարող փոխարինել երկնքի տակ գտնվող պալատին, եւ ի վերջո օտարները երբեք չեն կարող փոխարինել սրտակիցներին։ Մարդը պետք է իր անկյունը ունենա, մարդը պետք է իր շրջապատը։ Եթե գնացիր միտեղ լավ պալատներ եղավ, ու կողքին քեզ ոչ մեկը չճանաչեց, ոչ մեկը հաշվի չառավ, ոչ մեկը չգնահատեց, դա ուրեմն նշանակում է դու չես ապրում։
Սարգիս Ղարիբյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Երևանի Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանի քանդակագործության բաժինը։ Բուհական կրթություն ստանալուց հետո որպես կերպարվեստի ուսուցիչ աշխատել է Կիրովականի հանրակրթական դպրոցներից մի քանիսում։ Մինչ օրս դասավանդում է Վանաձորի 6-րդ դպրոցում։ Բազմիցս արժանացել է խրախուսանքների, ստացել պատվոգրեր ու շնորհակալագրեր։ Երկու անգամ ճանաչվել է Լոռու մարզի լավագույն ուսուցիչ, արժանացել է Գերազանցիկ մանկավարժ կրծքանշանին։ Կառավարության կողմից պարգևատրվել է Նելսոն Ստեփանյան և Գրիգոր Նարեկացի շքանշաններով։ 1990 թվականից Հայաստանի Հանրապետության Նկարիչների Միության անդամ է, մասնակցել է համակարգային հանրապետական ցուցահանդեսների։ Սարգիս Ղարիբյանը հեղինակ է բազմաթիվ աշխատանքների, որոնք անմահացել են ինչպես Վանաձորում, այնպես էլ դրա սահմաններից դուրս։ Խարակիրիսեցի դուդուկահարներ դարչո մգով, որոնց սերունդներն այսօր էլ երաժիշտներ են, Շուշակ ցող Ռուբենով ասում են մեկ ապակին տեղադրում էր մի քանի սրճարտում և այսպես շարունակ։ Վանաձորցիներին առավել շատ հայտնի Սևոյի աշխատանքներում Վանաձորն է իր կոլորիտով։ Արվեստանոցում առասպելներից մինչև նոր կյանք ու շունչ ստացած անհատներ են։ Վանաձորցի Սևոյի ձեռքը ասես անցյալի ու ներկայի զարկերակին է, խոստովանում է։ Յուրաքանչյուր աշխատանք ավարտելուց հետո մի պահ քանդակի պես քարանում է։ Նույն քանդակի հետ կյանք ստանում միայն այն ժամանակ, երբ սպիտակ սավանի պարտադրված բացակայությունը ազդարարում է շարունակությունն այն կիսատի, որը պարտավոր է ապրել թեկուս քարացած։ Վազգեն Սարգսյանի կիսանդին է, որովհետև հավանեցին ընկերները, հավանեց ժողովուրդը, հավանեց իր հարազատությունը, ծնողները ամենակարևորը։ Եվ ամեն անգամ մի աշխատանք կատարելուց, երբ որ արդեն տեղադրեմ ես, սկսում ա սիրտը խփելու արագ, կգան ինչ կասեն, վախա մեջ է մտնեմ, կգան սավանը կքաշեն, կտեսնեն նման ա, նման չի, ամեն մեկը մի կարծիք և այլ, հազար կարծիքներ կա, որովհետև շատերը առանց հասկանալու են խոսում, շատերն էլ չեն ուզում խոսան, իհարկե ընկերները խոսում են, ասում են, կիսվում են։ Ու անգամ այս խիստ անհատական ճանապարհին մարդն առանց թիմի թերի է։ Մարդը մարդու դատավոր չէ, մարդը պարզապես լիարժեք է, երբ միայնակ չէ։ Հետևապես, Վանաձորն էլ լիարժեք է իր մարդկանցով, ովքեր գիտեն համախմբվել ու տարբերել։ Ես օրինակ սիրում եմ, երբ որ աշխատանք եմ կատարում, որ կանչեմ, հրավիրեմ իմ ընկերներին և այդ հարցով ինչ որ քննարկ ենք այդ աշխատանքի մասին։ Իհարկե, մի դու շատ բան կարողա չտեսնես աշխատանք արել ես, անթա դու այդ աշխատանքը նայել ես, սիրելով անում ես ու բաներ կա, որ չես նկատան, բայց խամ աչքով քո ընկերը գալիս է, իհարկե ընկերը, ես չեմ ասում, շատ շատերը կարողական նայեն ու ձեն չհանեն, բայց քո ընկերը գալիս է ու ասում է, այս բանը երևի չես նկատել, լավ միա դու շատ իրեն։ Լոռու մարզպետարանի մարզպետ Արթուր Նալբանդյանը քաղաքացիների ընդունելություն է անցկացրել, լսել բնակիչների խնդիրները և փորձել օգնել դրանց լուծման ուղղությամբ։ Մանրամասները տեսանյութում։ Մարզկենտրոն Վանաձորից Գուգարքի ու Թումանյանի տասաշրջանների ավելի քան 5 տասնյակ բնակիչ տարաբնույթ խնդիրներով դիմեցին մարզի ղեկավարին։ Քաղաքացիների ընդունելությանը հնչող հարցերին սպառիչ պատասխաններ տալու նպատակով ընդունելությանը ներկա են նաև ոլորտային մի շարք պատասխանատուներ, բժշկական անվճար ծառայություններից օգտվելու ակնկալիք և ֆինանսական աջակցություն վերնշվածով մարզի ղեկավարին դիմեց շուրջ 25 բնակիչ։ Խնդրանքը կբավարարվի ներկայացված դիմումներն ուսումնասիրելուց հետո։ Մարզի ղեկավարի պատասխաններ։ Առողջական
Բնության վիճակը չէր լավ, այսօրվա դրությամբ վիրահատվել եմ կարգավորեմ դրամական օգնությունը խնդրում Իրանից 73 տարեկան ես եմ 83 տարեկան ամուսինս։ Դրամական օգնությունը խնդրում եմ, գնացեք դիմում գրեք։ Բնականաբար փորձելու ենք ավելի անապահով ընտանիքներին օգտակար լինել։ Հարցադրումների մեծ մասը դարձյալ սոցիալական բնույթի էին, բայց աշխատանքի տեղավորման հարցով դիմողներ ևս կային, որոնց մասպետն առաջարկեց հետևել թափուր աշխատատեղերի համար հայտարարվող մրցույթներին, խոստանալով հնարավորության դեպքում անպայման աջակցել։ Ուսման վարձավճարների փոխհատուցման խնդրով դիմողներին մասպետը պատասխանեց, որ մասպետանի կողմից տրամադրվող սոցիալական օգնության ֆոնդը փոքր է, և ուսման վարձավճարների համար գումար տրամադրել հնարավոր չէ, մինչդեռ խոստացավ օգնելու նպատակով դիմել տարբեր հիմնադրամներին։ Բնակիչներին շարունակում է հուզել երկրաշարժի հետևանքով բնակարան կորցրածների բնակապահովման ճակատագիրը։ Մարսպետը դարձյալ փոխանցեց քաղաքաշինության նախարարի խոսքը։ Երկրաշարժի հետևանքով անօթևան դարձած 2008 թվականի շահառու ճանաչված անձանց համար ծրագիրը վերջնականապես 2017 թվականի ավարտին կավարտվի։ Կոմունալ կենցաղային բնակֆոնդի հետ կապված մի շարք հարցեր ևս հնչեցին ընդունելությանը։ Ցավոք սրտի սա գալիս է նրանից, որ բնակության մեծ մասը իրազեկված չեն, թե ինչ գործառույթներ են իրականացնում համայնքապետարանները և ինչ գործառույթ է իրականացնում մարզպետարանը։ Այստեղ իհարկե համայնքապետարանների մեղքի բաժինն էլ կա, կա նաև մարզպետարանի մեղքի բաժինը, որ մենք չենք կարողանում պատշաճ մակարդակով իրազեկել մեր գործառույթների մասին մարզի բնակչությանը։ Համենայն դեպս կա նաև օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառ, որովհետև շատ դեպքերում բնակիչները ուզում են նույնիսկ բացասական պատասխանը ստանալ մարզպետից, որ իրենք լիարժեք համոզված լինեն, որ այդ հարցը լուծել հնարավոր չի։ Սա է հիմնական խնդիրը, բայց մենք փորձում ենք ժամանակ գտնել և լուր լսել մեր բնակիչներին։ Ընդունելությանը Վանաձորի Տարոն 3 թաղամասի բնակիչն էլ հատուկ իր երախտագիտությունը հայտնելու համար էր եկել մարզպետի մոտ։ Անետ Կապետյան, Վալոդիա Վոյան, Մոլորակ։Եվս մեկ տեղեկություն Լոռու մարզպետարանի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի կողմից։ Ուղղությունը դեպի ընտանիք 2014 թվականից ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի և ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության համատեղ նախաձեռնությամբ Հայաստանում սկսվել է խոցելի երեխաների սոցիալական ներառում, այլընտրանքային խնամքի, ընտանիքի աջակցության և ներառական կրթական ծառայությունների ընդլայնում ծրագիրը, և որի նպատակը գիշերօթիկային ծառայություններ մատուցող հաստատություններում բնակվող երեխաներին հնարավորինս ուղղորդել կենսաբանական ընտանիքներ, ինչպես նաև համայնքներում ապահովել սոցիալական ու կրթական ծառայությունների մատչելիություն նման կարգավիճակով երեխաների հետ համապատասխան աշխատանք տանելու համար։ Այսպիսով կենտրոնային պահելով այն, որ խնամքի կենտրոնների բեռնաթափումը բխում է անչափահասի շահերից, ծրագրի փորձնական փուլը մեկնարկեց Լոռու մարզում, առիթ հնարամունությունների համար միշտ էլ բարենպաստ դաշտ է եղել Լոռին։ Նաև որ խնամատար ընտանիքի ինստիտուտը Լոռու մարզում ներդրել է դեռևս 2006 թվականին, այսինքն կառույցների բեռնաթափման այս բաղադրիչը, որի շուրջ մենք այսօր խոսում ենք մեր գործընկերների հետ, հիմնականում կայանում է նրանում, թե ինչպես Լոռու մարզում մենք կարող ենք ընտրել այնպիսի խնամատար ընտանիքներ, որտեղ հաստատությունից գնացած երեխաները առավել հեշտ կադապտացվեն և առավել ծնողները ձախողումներ չեն ունենա։ Ձախողումը, այսինքն երեխան ընտանիքում չի կարող հետագայում ապրել այդ առումով։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ոլորտային միջազգային կազմակերպությունների պատասխանատուների, երեխայի խնամք և պաշտպանություն իրականացող հաստատությունների տնօրենների, մարզպետարանի իրավասու ստորաբաժանումների մասնագետների, խնամակալության ու հոգաբարձության համայնքային հանձնաժողովի անդամների և շահագրգիռ այլ կառույցների ներկայացուցիչների հերթական հանդիպումը Լոռու մարզպետարանում կայացավ։ Մարզպետանի աշխատակազմի ղեկավարի պաշտոնակատար Նարեկ Սարգսյանը նշեց, որ պետության կողմից խրախուսվող հաստատությունների բեռնաթափման ծրագիրը բազմաթիվ բարդություններով, օրենսդրական խնդրահարության հանգամանքներով հանդերձ հաջողությամբ կյանքի կկոչվի հենց Լոռիից։ Մեր մարզում այս առումով դեռևս մի քանի տարի արդեն կա լայն համագործակցություն, և ես հուսով եմ, որ բեռնաթափման ծրագիրը, որի ստարտը ինչպես միշտ այս անգամ էլ տրվել է Լոռու մարզից, լինելու է բավականին սահուն։
Քննարկման ընթացքում խոսվեց նաև այն մտահոգությունից, որ խնամակալության համակարգին լիովին անցումը կարող է խնամքի հիմնարկների փակման պատճառ դառնալ։ Նարեկ Սարգսյանը վստահեցրեց, ոչ մի նման հաստատության կոլեկտիվ լուծարելու խնդիր պետությունը չի նախատեսում, դրանք ընդամենը կվերակազմավորվեն նոր պահանջներին համապատասխան։ Որևէ հաստատություն չի փակվելու, բոլոր հաստատությունները վերակազմակերպելու են, այսինքն այսօր Վանաձորի մանկատունը, Վանաձորի խնամքի կենտրոնը և գիշերօթիկ հատուկ հաստատություն, ինչպես նաև Սպիտակի հատուկ գիշերօթիկ դպրոցը չեն փակվելու, չկա այդպիսի բան։ Ուղղակի կրկնում եմ նորից, բեռնաթափման հիմնական նպատակն է, որ յուրաքանչյուր երեխա ապրի ընտանիքում։ Դա կլինի որդեգրող ընտանիք, դա կլինի խնամատար ընտանիք, դա կլինի խնամակալ ընտանիք կամ համայնքային այնպիսի ծառայություններ, որոնք կարող են օգնել ընտանիքներին կամ սոցիալական փաթեթներով կամ խորհրդատվական իրենց ծառայություններով, մենք բոլոր ռեսուրսները օգտագործելու ենք։ Անահիտ Կարապետյան, Վալոդի Ավոյան, Մոլորակ։ Մարտկենտրոն Վանաձորում շարունակվում է նախընտրական քարոզարշավը, հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի ներկայացուցիչները գլխավորությամբ Մամիկոն Ասլանյանի շարունակում են թաղամասային հանդիպումներ իրականացնել։ Այսօրվա մանրամասները ռեպորտաժում։ Լոռու մարզկենտրոնում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի հանրապետական կուսակցության ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը և նրա թիմակիցները շարունակում են վանաձորցիներին ներկայացնել նախընտրական ծրագրերը։ Հերթական հանդիպումների առաջին կանգառը Վանաձորի 31-րդ նախադպրոցական ուսումնական հաստատությունն էր, որտեղ Մամիկոն Ասլանյանը նախ ծանոթացավ նուհի պայմաններին, բայց ճանապարհին փոքրիկների կողքով անտարբեր անցնել Ասլանյանը չի կարողանում, հերթով գրկում է ու նշում, այս հարկի տակ պատասխան հատվությունն ավելի է մեծանում, ի վերջո Վանաձորի նորեջը առաջին հերթին այս փոքրիկների լավ ապագայի համար է։ Մարդկանց մոտ ստեղծված է մի այնպիսի կարծրատիպ, որ հնարավոր չի ոչինչ փոխել, որ երկար տարիներ կուտակված այս խնդիրները հնարավոր չի այլևս լուծել։ Ես էլ ասում եմ, նայելով այս ձեր երեխաների, ձեր հրաշք երեխաների աչքին, ասում եմ, որ հնարավոր է փոխել։ Հնարավոր է փոխել հենց մեր միջոցով, հնարավոր է փոխել այն դինամիկ, գրագետ, կիրթ, մարդկանց թիմի միջոցով, ովքեր այսօր հանձն են առել կամ ստանձնում են քաղաքի ապագա կառավարումը։ Ասում եմ, հնարավոր է, որովհետև այսօր ոչ իրատեսական որևէ բան որևէ մեկս չեն ասում, այսօր չենք խոստանում, որ այսինչ օրը այսինչ բանը կլինի, բայց դատելով մեր ներքին մղումին, դատելով մեր ցանկացածից ապրած կյանքից եզրակացություններ անելով, մեր ներքին մղումները շիտակությունը իմանալով, հաստատապես հայտարարում ենք, որ Վանաձոր քաղաքում բացելու ենք նոր էջ։ Եվ այս անգամ ես միացել եմ այն թիմին, անկուսակցական չեմ, բայց այս անգամ միացել եմ այն թիմին, որպեսզի մենք առողջ լավ թիմով կարողանանք այս անգամ իրականացնել այն բոլոր ծրագրերը, որոնք նախանշվում են։ Ասեմ, որ ես պատիվ ունեմ լինել այս թիմում, ինձ շրջապատում են շատ պարտեշտ մարդիկ, որոնք ցանկանում են լծվել այս աշխատանքին։ Եվ ես կոչ եմ անում, ես նաև հորդորվում են, որպեսզի դուք բոլորը լավ խորհեք, մեր թեկնածուն արժանի թեկնածու է։ Յուրաքանչյուրս իր ընտրություն են կատարում, ցանկանում ենք ընտրել ամենալավը, դա կլինի կենցաղային, դա կլինի մեծ գնում, ինչ որ մի բան, որ ձեռք բերում ենք, ուզում ցանկանում ձեռք բերել, մենք համեմատում ենք, մենք տեստում ենք, զգում ենք, փորձում ենք համտեսել, և այդ ամենի արդյունքում մենք որոշում ենք կայացնում, և ես վստահ եմ, որ պետք է որոշումը կայացնել իրոք մեր թեկնածուների, որը ոչ միայն խոստումներ է տալիս, այլ ես վստահ եմ, որ այդ ընտրվելու դեպքում այդ խոստումները պետք է իրականացվի։ Ճիշտն ասած, անձնական համակրանք կա, վստահություն կա համեմատաբար մյուս թեկնածուների։ Տպավորությունս մեծ է, պիտի ասեմ, նախախնամությունը ևս մեծ է ինձ մոտ, որովհետև համոզված եմ, կա ներքին հավատ, որ նոր էջը, որ պիտի բացվի մեր քաղաքի համար, բնականաբար
ցանկացած նորեջ ունենում է նախաբան, այդ նախաբանը պիտի լինի քաղաքի նախակրթարանները, եւ ամեն լավ բան, ամեն լույս պիտի սկսվի վարվել նախակրթարաններից։ Եկեք անենք այս այնպես, որ այս մանկությունը լույսեր շատ ունենա, գույներ շատ ունենա։ Ես համոզված եմ, այդ հրաշագործ փայտիկը անպայման պարոն Ասլանյանը ունի իր հոգում պահած, եւ պիտի ներդնի հանուն մեր փոքրիկների։ Մանկապարտեզում նախընտրական ծրագիրը ներկայացնելուց զատ Մամիկոն Ասլանյանը ծանոթացավ Նուհի ու թաղամասի խնդիրներին, որոնցից օրակարգային լուծում է պահանջում նախկին Կաց Սայատան Խողովակյան մխիթար վիճակը, այն ուժեղ քամիներից տեղաշարժվում է եւ կարող է տապալվել վնաս հասցնելով բնակիչներին։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, որ կփորձեն խնդրին օր առաջ լուծում տալ։ Փորձեմ նաև արտակարգ իրավիճակների նախարարության եւ պատկան մարմինների հետ այս հարցը բարձրացնեմ, որպեսզի այս խնդրին տրվի շուտափույթ լուծում, որովհետեւ այդ խողովակը գտնվում է իր այդ ամրացման հիմքերի հետ մանկապարտեզին գրեթե կից ու շատ վտանգավոր երևույթ է, հաշվի առնելով ուղղակի չեմ ուզում ավելի վատը մտածեմ, հուսով ենք, որ այդ հարցին շուտափույթ լուծում կտանք։ Մամիկոն Ասլանյանի ու նրա թիմակիցների հաջորդ կանգառը Վանաձորի Տարուն 2 թաղամասի շենքերից մեկի Բաքում էր։ Այստեղ ակտիվ հարց ու պատասխանի միջոցով բնակիչները տեղեկացան նախընտրական ծրագրերին, իսկ հյուրերը խնդիրներին։ Այստեղ բնակիչներին մեծապես անհանգստացնում է գիշերային լուսավորության բացակայությունը, թափառող շներն էլ երկրորդ հրատապ լուծում պահանջող խնդիրն է։ Քաղաքային տնտեսությունը պետք է տանել դեպի առողջացում, ասում է Մամիկոն Ասլանյանը, ըստ նրա այս թիմը պատրաստ է դրան։ Վանաձորի նորեջում մասնակցային կառավարում է լինելու, իշխանությունը հասարակությունն է, բարձրաձայնված ցանկացած խնդիր պետք է դառնա, քննարկման առաջ կա եւ պետք է տրվեն համապատասխան լուծումներ։ Ավելի լավ է դուք ինքներդ էլ մտնեք նույն իշխանության մեջ, մտնեք այն մարդկանց մեջ, ովքեր իրականացնում են այդ կառավարումը, եւ դուք ինքներդ ներսից իրականացնեք այդ փոփոխությունները, որովհետեւ փոփոխությունների կարիքը իրականում կա, որովհետեւ փոփոխությունները բոլորիս համար են եւ ամեն փոփոխություն իր հետ բերում է նոր հույս։ Տարուն 2 թաղամասում հանդիպումը շարունակվեց մեկ այլ Բաքում, որտեղ եւս հյուրերը նախ խոսեցին իրենց անելիքներից, հետո ծանոթացան բնակիչներին հուզող հարցերին. աշխատատեղերի ստեղծում, գիշերային լուսավորության ապահովում, խաղաղ հրապարակների ու այգու առկայության անհրաժեշտություն։ բնակիչները այս եւ այլ խնդիրների լուծումն են ակնկալում Մամիկոն Ասլանյանից։ Վերջինս խոսեց այն ծրագրերից, որոնք ընտրվելու դեպքում իրենց հետ կբերեն ու Վանաձորում ոչ միայն նորեջ կբացվի, այլև նոր թափ կստանա քաղաքաշինությունը, 20 միլիոն ենթակա ուսվածքների զարգացման համար, հսկայական գումարներ ճանապարհների հիմնանորոգման համար, կարի արտադրամասի բացման հնարավորություն եւ այլն։ Սրանք այն առանցքային խոստումներն են, որոնք Վանաձորում միանգամից են նկատելի դարձնելու դրական փոփոխությունները, ասաց Մամիկոն Ասլանյանը։ Բարեփոխումներ իրականացնելու համար Մամիկոն Ասլանյանին ու նրա թիմակիցներին առաջին հերթին անհրաժեշտ է վանաձորցիների օգնությունը։ Ես միայն վանաձորցիների օգնությունն եմ կարևորում, ուրիշ ոչ մեկի օգնությունը չեմ ուզում։ Մնացածը դրանք բոլորը պրակտիկ խնդիրներ են լուծելիության շարքին պատկանող, բայց վանաձորցու տված ձեռքը պիտի ուղղակի պինդ բռնած պահել, որ վանաձորցին ինքը զգա, ինքը այդ երևույթի մեջ է, ինքը այդ պրոցեսի մեջ է, ու վանաձորցին զգա, որ դու իրենն ես ուղղակի, քեզ համարի իրենը ամենակարևորը։ Ինձ թվում է ցանկացած պաշտոնյա պիտի երբևէ չկարողանա կտրվի այդ մարդկանցից, այդ մարդկանց օրվա հոգսից, օրվա խնդրից, որովհետև խնդիր լուծելը չի ամենամեծ առավելությունը, կարեկից լինելը իմ կարծիքով, մարդուն հասկանալը եւ մարդուն ուղղակի ինչ որ ընկերակից լինելը։ Վանաձորցին այսօր դրա պակասը շատ ունի։ Ընկալիքներ ունեմ, հուսով եմ, որ շատ լավ է լինելու։ Ինչպես մեր նորանշանակ վարչապետն է ասում, հանրապետության կախարդական փայտիկի հարկե գոյություն չունի եւ մենք չպետք է անմիջապես քնենք, արթնանանք ու հրաշքներ տեսնենք, այնպես որ մենք լցված ենք սիրով, հավատով ապագայի հանդեպ, ու ամենակարևոր այս անկեղծությունը այս պահին ինձ շատ գրավեց, կարծում եմ քաղաքապետի թեկնածուն ապագա շատ անկեղծ է ու թափանցիկ, դրան կարելի է հավատալ։ Դրանք բոլորը շատ գոհ են իրենից եւ հույս ունենք, որ կանեն ինչ որ ասելա։ Ինքը շատ լավ պարս, ազնիվ, աշխատասեր մարդ է, մեծ հույսեր ունենք։ Առաջ տողը ինչ ենք գրելու։ Գրելու ենք միասնություն, միասնություն, որ ունենանք, մենք ավելի ուժեղ կլինենք, ու կունենանք մեր երազանքների Վանաձորը։
Տարոնի երկուսում եւս մեկ հանդիպում է տեղի ունենում մեկ այլ Բաքում, այստեղ եւս մարդաշատ էր, սակայն Քարոզարշավը փոքրինչ այլ ընթացք ստացավ, թաղամասի բնակիչները իրենք ներկայացրեցին հանրապետական կուսակցության ցուցակը ու վերահաստատեցին իրենց վստահությունը։ Բոլորդ գիտեք, պարոն Ասլանյանի հետ միասին, եթե հավատանք եւ մեր քվեն տանք հանրապետական կուսակցությանը, մենք ավականիներ ենք ընտրելու։ Ուրեմն մեր ավականիների ցուցակում ես ուղակի մեր Տարոնից ասեմ, մեր Դավիթ Հավյան Վահակը, մեր Կարեն Պարավյանը, մեր Ռևազյան Արամը, Էստեղը, ուրեմն մեր անձամբ մեր շենքից, մեր Գևորիկը, մեր Մուրադյան, Լիլիթը, Լիլիթյանը ո՞նց է, մեր սպորտսմենը, ուրեմն եթե տեսեք ինչքան մեր շրջանից ավականիներ կունենանք, որևիցե հարց լուծելու համար, դու գիտեք քաղաքապետարանում այդ հանձնաժողովով պետք է անցնի այդ հարցը։ Ակնկալիքները նրանովա, որ իր խոստումներն ինքը միշտ էլ ասում ասածը կատարում է։ Շատ, շատ հաճելի մարդ է, մենք հաճախակի նայում ենք ֆորտունան ու հաճելի է, բոլորս ընտրելու ենք իրան, անկեղծ էս Ծարոնի չորս բանը, բոլորս պտնդրենք Ասլանյանին, անկեղծ։ Դա հետ միասին նրա ավականներին, Սարգսյան Արմանը, որ բոլորիս համար հաճելի է, Վահագը, բոլորիս համար հաճելի է, շնորհքով տղաները։ Մարդու ինտելեկտը, գիտելիքները, տիրապետերն իր գործին, դրանք ահագին պատճառ կարող են լինել, որ մարդը հույս ունենա նրա հետ կապի իր հույսերը։ Շատ լավ տպավորություն ունեմ, շատ գրագետ, խելացի, ամենակարևորը որ աշխատած է, ինքը պետական գործի իմաց մարդ է, ու այսօրվա դրությամբ բոլորս էլ մեր հույսը, մեր հավատը դնում ենք իրա վրա, ինքը կարա ամեն ինչ անի։ Այսպիսով Քարոզարշավի հերթական նորը ավարտվում է վստահության նոր ալիքով, ու որ կարևոր է, բացահայտվում են նոր խնդիրներ, որոնք Վանաձորի նորեջում լուծված են լինելու։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը ևս շարունակում է նախընտրական Քարոզարշավը։ Հաջորդիվ այդ մասին։ Բակային ավելի քան 70 հանդիպում կազմակերպած Լուսավոր Հայաստան կուսակցության ավականու տեխնացուների լուսավոր թիմ նորորի ընդլայնում է համակիրների հսկայական բանակը։ Շնորհիվ առաջընթաց խոստացող այն մշակույթի, որի կրողն ու տարածողն են եւ որը Լուսավոր Վանաձորը երաշխավորելու մեր համակաղակացիներին։ Մենք ընտրել ենք Քարոզարշավի այս մոդելը, որովհետեւ բոլոր առումներով այս ձևը ամենաարդյունավետն է, ամենաարդարն ու անմիջականը, ուղղակի կապ ու հասանելիություն է ապահովում ընտրողի եւ տեխնացուների միջև։ Բակային հերթական հանդիպմանն ասաց ավականու տեխնացու Քրիստ Մարուկյանը։ Նրա խոսքով ակնհայտ է, որ հիմնական պայքարն ընթանալու է Լուսավոր Հայաստան եւ Հայաստանի հանրապետական կուսակցությունների միջեւ, իսկ հանրապետականին հաղթելու իրական շանսեր ունեն միայն իրենք։ Մինչեւ այդ փորձում էին տարբեր ձևերով թերագնահատել մեր ունեցած ռեսուրսները, մեր ունեցած հնարավորությունները, բայց այս պահին իրենց կողմից իրականացված քայլերը ցույց են տալիս եւ վկայում են դրա մասին, որ իրենք եւս միակ պոտենցիալ հաղթող տեխնացու դիտարկում են Լուսավոր Հայաստան կուսակցությանը։ Քարոզարշավի 7-րդ օրը Քրիստ Մարուկյանը որոշակի առանձնահատկությունները հիշատակում, մասնավորապես հսկայական անջրպետքա, ծայրամասային թաղամասերում եւ քաղաքի կենտրոնական հատվածում բնակվող մարդկանց կարծիքների ու կենսական անհավասար պայմանների միջև, ինչը տարածքային անհամաչափ զարգացման ու խտրական վերաբերմունքի հետևանք է։ Տրամադրությունները այդ առումով շատ բացասական են եւ մեր ունեցած հանդիպումները ցույց են տալիս, որ մարդիկ չեն պատրաստվում եւս 5 տարով վստահել իրենց քաղաքի ղեկավարումը հանրապետական կուսակցությանը եւ միանշանակ փորձում են տեսնել լուծումներ եւ լուծումները տեսնել, որովհետեւ մենք առաջադրել ենք մարդկանց թիմ, որոնք պատրաստ են ստանձնել պատասխանատվություն եւ իրականացնել արդյունավետ կառավարում, ոչ թե շարունակել նույն մեթոդները, որոնցով քաղաքը հասցվել է այս վիճակի եւ երկիրը հասցվել է այս վիճակին։ Չնայած որ հանդիպումներն աչքի չեն ընկնում մարդկանց առատությամբ, սակայն դա ամենևին էլ չի մտահոգում Լուսավոր Հայաստանի թիմին։ Խոչընդոտներն ու արհեստական արգելքները բազմապատկում են այն հակակրանքը, որ վանաձորցիները, չակերտավոր ասած, տածում են իշխող ուժի նկատմամբ։
Դա պայմանավորված է այն քաղաքականությամբ, որ իրականացվում է պետական հիմնարկներում կամ համայնքապատկան հիմնարկներում, որտեղ մարդկանց ասում են, այ եթե դուք հանկարծ այնտեղ երևացիք, մենք այսպես կանենք, այնպես կանենք, ձեր աշխատանքից կզրկենք ձեզ եւ այլն եւ այլն, այսինքն մարդիկ չեն ուզում խնդիրներ ունենան, բայց միևնույն ժամանակ այդ մեթոդները անարդյունավետ չեն, որովհետեւ դրանք ավել առավել հակակրանք են առաջացնում հենց նման մեթոդներով աշխատող կուսակցության նկատմամբ, և մարդիկ այդ վերաբերմունքը անպայմանորեն կարտահայտեն ընտրությունների օրը։ Հատկապես ջերմ ու տպավորիչ էր Քրիստ Մարուկյանի հանդիպումը վանաձորցիներին քաչ հայտնի Լաչինի միջանցքի առևտրականների և անցորդների հետ։ Նրանցից շատերն արդեն կողմնորոշվել են իրենց ընտրության հարցում, իրենց ձայնն ու վստահությունն են փոխանցելու Լուսավոր Հայաստան կուսակցությանը։ Հույս ունենք, որ աջակցեք մեզ։ Большое вам спасибо. Прочитаем. Обязательно. Բնակիչների բողոքներն ամփոփող են լուսավորություն, աղբահանություն, ասֆալտապատում, համայնքային որակյալ ծառայություններ։ Այս ամենի բացակայությունն արդեն հոգնեցրել է, սակայն չի հոգնել հույսն ու արժանապատվորեն ապրել արարելու մեծ ցանկությունը։ Մենք ընտրում ենք, մեր ընտրածը չի անցնում։ Անցյալ ընտրությունները մենք Վանաձորը, Գյումրին ոչ ասել, բայց ընտրվեցին։ Վանաձորը ծառուցախ է քաղաքել, հիանամին է քաղաքով, հա, սա քանդեցին, ավիրեցին։ Ես սոր արժանի եմ տենում այդ տղին, մի քան անգամ հանդիպել ենք, զորից ենք այլ տեսել, որ իրոք արժանի եմ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Լոռու մարզի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատություններին սննդավթերք է հատկացվել, այժմ տեսանյութ այդ մասին։ Կրթության ոլորտը շարունակում է մնալ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Բարեգործական բազմաթիվ իրողություններ այս համակարգում վաղուց դարձել են ավանդույթ։ Լոռու մարզում մանկապարտեզ հաճախող 7000-ի հասնող փոքրիկների սննդակարգում տևական ժամանակ է զգալի փոփոխություն է կատարվել։ Պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից մարզի բոլոր մանկապարտեզներին հատկացված սննդամթերքը առավել հագեցած է դարձնում փոքրիկների սնունդը։ Մարզի բոլոր 81 նախադպրոցական ուսումնական հաստատություններում երեխաներն արդեն նաև քաղցրավենիքով են սնվում, իսկ տրամադրված մնացած սննդամթերքը հնարավորություն է տալիս մանկապարտեզներին ինչպես ծախսերը կրճատել, այնպես էլ ավելացած գումարները տնօրինել կրկին իշխան փոքրիկների։ Այդ օգնությունը սկսվում է նախակրթարանից և այդպես բարձրանում մեր հայ ժողովրդի համար, իրենք շատ-շատ բան ունեն արած։ Ուրախացել ենք մենք, որ կարողանում ենք երեխաներին ավելի լավ սնունդ տալ։ Հանրապես մեզ միշտ էլ օգնել են, մեր երեխաներին ուրախացրել։ Երեխաները այսօր ստացան բավականին քանակությամբ և տեսականով սննդամթերք։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից մանկապարտեզներին հատկացվող այս աջակցությունը մարզի մի քանի տասնյակ համայնքներում վաղուց ավանդույթ է։ Այս տարի, սակայն, աշխարհագրությունը ընդլայնվել է ներառելով մարզի բոլոր մանկապարտեզներն ու նմանօրինակ հաստատությունները։ Այսպիսով ձևավորվում է նոր բարի ավանդույթ, որը երկար ժամանակ մանկապարտեզներում հնարավորություն է տալիս երեխաների համար առավել հագեցած ու օգտակար սնունդ ապահովել։ Որևէ համայնքի, որևէ մանկապարտեզ այս ծրագրից դուրս չի մնացել։ Սննդամթերքի բաշխման գործընթացը սկսվել էր մեկ ամիս առաջ, այսօր բեռնատարները կանգ առան Սպիտակի և Գուգարքի տարածաշրջաններում, սրանք այս ժամանակահատվածի վերջին կանգառներն էին, նշված ժամանակահատվածում Լոռու մարզի մանկապարտեզներում բաշխվել է մոտ 100 տոննա սննդամթերք։ Շատ մեծ նշանակություն ունի սննդամթերքը մանկապարտեզի համար, քանի որ մեր բյուջեն խիստ ժամանակ է։ Հիմա երևի թե առաջնային խնդիրներից մեկն է երեխաներին սնունդով օգնելը, որտեղ եթե մենք չունենք հնարավորություն միս կամ ծկնեղեն առնելու, սրա հաշվին, սրա տնտեսած գումարով մենք կարող ենք այլ մթերքն էլ ձեռք բերել, մեր բեռը թեթևացնում են։ Կարեն Կարապետյանի կողմից մանկապարտեզներին սննդամթերք տրամադրվում է ոչ ինքնանպատակ, նրա համոզմամբ ազգի առողջությունը պայմանավորված է մատաղ սերնդի լիարժեք և ճիշտ սննդակարգով։ Շատ հաճախ համայնքային բյուջեների սղությամբ պայմանավորված համայնքապետարանների ենթակայության տակ գործող նուհերում դժվարություններ են ունենում, եթե ոչ, ապա միջոցները չեն բավականացնում, որպեսզի փոքրիկները լրացուցիչ սնունդ ստանան։ Աջակցության նպատակն է, որպեսի մեծ խնդիրները փոքրիկները անգամ փոքր չափով չզգան։
Մարդիկ շատ գոհ, շատ ուրախ, երեք դաշը իրար մագարի չենք անում, որ լույս ունենք, շատ շնորհակալ ենք, անչափ գոհ ենք։ Տիկին Թամարայի եւ Վանաձորի Չարենցի փողոցի մյուս բնակիչների գոհունակության եւ այսպես ասած մաղարիչի առիթը փողոցում գիշերային լուսավորության համակարգի վերականգնումն է։ 2 օր առաջ ավարտվել են սյուների տեղադրման եւ լուսատուների գործարկման աշխատանքները։ Թաղամասի բնակիչներն արդեն 2 օր է երեկոյան ժամերին հաճույքով են բակ դուրս գալիս։ Լույս կա, ասում են, հաճելի է։ Իրիկունը լավ էր, մութն էր, լույս էին գալի, լույս էր, շատ ընտիրեր։ Լույսը լավ է։ Լուսավորությունը լավ բան է։ 28 տարուց ավելի գիշերային լուսավորության բացակայության պատճառով թաղամասում հատկապես ուշ ժամերին ակտիվանում էին թափառող կենդանիները, հարձակվում անցորդների ու խաղացող երեխաների վրա։ Խնդիրը Վանաձորի քաղաքապետարանի ջանքերով այլևս լուծված է։ Այժմ լույսի պայմաններում փողոցում ավելի ապահով կլինի, կարծում են բնակիչները։ Թափառող շները շատ են, անտեր, անտիրական, բրախած, թափառում են, ում հասնում են վրային պրծնում։ Երկրաշարժից հետո ոչ մի փոփոխություն չի եղել։ Դեպի լավ է։ Երևանից է փոխվել համակարգը, Երևանից լուսավորությունը եղել է։ Իկունները մութ է եղել, երեխեք հիմա դժվար է եղել, եկող գնացող հիմա շատ են գալիս, երեխեքը շատ են, մանր երեխեքը շատ են։ Այս լուսավորությունը շատ օգուտ տվեց։ Այս լուսավորության նման կցանկանայինք, որ ասֆալտապատ վերել։ 2016 թվականի Վանաձորի համայնքային բյուջեից գիշերային լուսավորության վերականգնման համար նախատեսված 10 միլիոն դրամի մրցույթը 8 միլիոնով շահել է Սպիտակի Սահակյան ՍՊ Սահմանապակ Պատասխանատվությամբ ընկերությունը։ Բոլոր 9 փողոցների համար կազմվել են նախահաշիվներ։ Կազմակերպությունը ներկայումս լուսավորության վերականգնման աշխատանքներն իրականացնում է Ավետիսյան փողոցում։ Նարեկացի փողոցի 2-րդ նրբանցքում և Չարենցի փողոցում արդեն լուսավորությունը վերականգնված է։ Ուկրաինական փողոցի հնասյունները արդեն մոնտաժված են, մնում է մալուխների եւ լուսատուների տեղադրման աշխատանքներն ավարտել։ Այժմ Ավետիսյան փողոցի վրա շինարարական աշխատանքներ ընթանում, այսօր երեկ ավարտվի, եւ կասեն մարտի 8-ի եւ Պարոնյան փողոցի փողոցային լուսավորության վերականգնման աշխատանքներին։ Այսպիսով Ուկրաինական փողոցում տեղադրվելու է 15 լուսատու, Չարենցի եւ Ավետիսյան փողոցներում 14-ական, Աղա Բաբյան նրբանցքում 7, Պարոնյան փողոցում 6, Մարտի 8-ի փողոցում 5, Վարդանանց փակուղում 3, Նարեկացի 2-րդ նրբանցքում 2 եւ Տավրոսի առաջին փողոցի 3-րդ նրբանցքում 10 լուսատու։ Ֆինանսական մուտքերի առկայության դեպքում գիշերային լուսավորության վերականգնման իրենց հերթին են սպասում Իսահակյան 2-րդ նրբանցքը, Նարեկացի 3-րդ նրբանցքը, Պարույս Սևակի փողոցի շարունակությունը եւ Սարոյան փողոցը։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Մոլորակի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք դիտել Ֆորտունայի և մնացեք մեզ հետ։